Ամեն ինչ այնպես էր, կարծես թե նրանք ֆիլմում էին ապրում։ Անդրանիկի համար դա ֆանտաստիկ մարտաֆիլմ էր, որտեղ ռոբոտները կռվում էին մարդկանց դեմ։ Մարիամի համար դա կամ սարսափ ֆիլմ էր, կամ թերևս համր կինո։ Նա վստահ չէր, թե դրանցից որ մեկն է։ Անդրանիկը շրջում էր տան մեջ մրթմրթալով. «Չեմ հավատում, պարզապես չեմ կարողանում հավատալ»։ Մինչև ե՞րբ։ Ճիշտն ասած, դա բավականին անհավատալի էր և ամեն օր այլ բան էր պատահում, և միշտ իրարամերժ լուրեր էին լսում։ Հեռուստացույց լսող ցանցերը գրում են, թե մեր ուժերը հաղթում են, շուտով ամեն ինչ կվերջանա, բայց իրենց համայնքում արդեն 10-րդ երիտասարդն է զոհվում։ Ամենուր թաղում է ու ողջ։ Մայրը հիվանդանոցում հերթապահությունից արդեն երկրորդ շաբաթն է տուն չի եկել։ Դպրոցի մասին չէր էլ մտածում։ Հիմա ինչ դաս անելու ժամանակն է։ Սիրտ չուներ ոչ մի բանի։ 2 օր առաջ զոհվել էր Անդրանիկի դասընկերուհու Աննայի եղբայրը։ Աննան տանից դուրս չէր գալիս, ընտանիքով սգի մեջ էին։ Անդրանիկը շատ էր ուզում Աննային տեսնել, հատկապես, որ նրա հանդեպ զգացմունքներ ուներ, բայց սիրտ չէր անում գնալ նրանց տուն։ Գնամ ինչ ասեմ, բա որ ինձ չընդունեն, մտածում էր նա։ Ես էլ որոշել էի Աննային ասել, որ սիրում եմ իրեն։ Հիմա էլ ինչ ասեմ։ Ինձ կլսի, կարող է նույնիսկ նեղանա ինձնից։ Ամեն ինչ հոդս ցնդեց։ Անդրանիկը երբեք չէր մտածել, որ հնարավոր է միանգամից այդքան շատ բաներից զրկվել։ Հոր ռազմաճակատում լինելը նրան միշտ ծագնապի մեջ էր պահում։ Հիմա էլ նա անհանգստանում էր, որ մայրը կարող է հիվանդանալ կլինիկայում որևէ մեկից քովիդ վարակվելուց։ Նա զայրանում էր և ապա մեղքի զգացում էր ունենում զայրանալու համար։ Նա փորձում էր մարզվել տանը մարզավիճակը պահպանելու համար, սակայն դժվարանում էր խթաներ գտնել։ Այն ամենը, ինչ նա ցանկանում էր անել և անում էր մեծ մասամբ, վիդեո խաղեր խաղալն ու քնելն էր։ Նա իսկապես կարոտում էր հորը։ Նա մտածեց. ինձ իսկապես պետք է մի բան, որն ինձ կօգնի հանդարտվել։ Երևի սկսեմ ծխել, կամ էլ հայրիկի թողած գարեջրերից խմեմ։ Նա կանչեց իր ընկերոջը Գագիկին, և նրանք հանդիպեցին փողոցի անկյունում։ Գագիկը նույնպես բավականին զայրացած էր, և նրանք միասին մի քիչ բողոքեցին, բայց հիմնականում պարզապես կանգնած էին այնտեղ ու ծխում էին։ Որոշ ժամանակ անց Անդրանիկը գնաց տուն։ Երբ ներս էր մտնում, քույրը բղավեց նրա վրա. «Ուզում ես սպանել ինձ»։ Ոչ, Անդրանիկը նույնպես բղավեց։ Դա ինչ կապ ունի։ Դե վերջացրու փողոց դուրս գալը, որովհետև կարող ես վիրուս տարածել, նույնիսկ առանց գիտակցելու։ Անդրանիկը չէր կարողանում հիշել, թե երբ է իրեն երբևէ այդքան բարկացած և անօգնական զգացել իր կյանքում։ Թերևս, երբ մի քանի տարի առաջ մահացել էր նրա պապիկը։ Այժմ նա սահմանափակված էր, և կյանքը սպասման մեջ էր։ Անդրանիկն ու Մարիամն անընդհատ վիճում էին։ Մարիամն իրեն վատ էր զգում նոր դպրոցում ունեցած անհաջողությունների պատճառով։ Նա գիտեր, թե որքան կարևոր էր դպրոցը մոր համար, բայց նա միայնակ էր։ Այժմ նա այնքան հետ էր մնացել դասերից, որ փորձելն անգամ անիմաստ էր։ Երբ մայրիկը զանգում ու հարցնում էր, թե ինչպես է գործերը դպրոցում, նա անընդհատ ասում էր, որ լավ է։ Դա ճիշտ չէր։ Նա գիտեր, որ իր ուսուցիչը փորձում է խոսել մոր հետ, բայց նա անընդհատ խաբում էր թե մորը, թե ուսուցչին։ Դրանից նա իրեն ավելի վատ էր զգում։ Մարիամն իրեն թակարդի մեջ էր զգում, կաղապարված տանը և դպրոցում, առանց ընկերների, առանց ծնողների։ Նա հաճախ փակվում էր լոգարանում և լաց լինում։ Սա այսօրվա մեր դրվագն է, այսինքն տեսարան, երբ դեռահասները քույր ու եղբայր տանը մենակ են մնացել, հայրը պատերազմում է, մայրը հերթափոխության մեջ է հիվանդանոցում աշխատանքի ծանրաբեռնվածության այդ օրերին հատկապես, երբ որ բոլոր հիվանդանոցները լիքն են վիրավորներով, չի կարողանում տուն գալ, հերթափոխող չկա իրեն, երեխաների մոտ մարդ չկա և իրենք այդ իրենց խնդիրներով երկուսով մնացել են տանը մենակ և ունեն այսպիսի հոգեվիճակ, այսպիսի մտածումներ և այսպիսի զգացմունքներ և չգիտեն, թե ինչպես վարվել իրենց զգացմունքների հետ։ Հիմա փորձենք մի քիչ խոսել միմյանց հետ, հա։ 3 հարցեր ունենք, որոնցից երրորդը անշուշտ ձեզ պետք կգա հիմնականում դասարանում երեխեքի հետ քննարկման ժամանակ գործածելու, բայց հիմա եկեք առաջի երկրորդի վրա կենտրոնանանք, հա։ Ինչու էր կյանքը Մարիամին ու Անդրանիկի ֆիլմի նման թվում։ Անիրական էր էլի երևի արդեն։ Անիրական իրավիճակ է ստեղծվել։
Անհավատալի։ Ընկճվածություն։ Ինչը։ Ընկճվածությունները արդեն Ընկճվածությունը։ Տեսեք տարբերակում կա տղայի համար մարտաֆիլմեր, ասում եմ որտեղ ռոբոտները կռվում են մարդկանց դեմ։ Իսկ աղջկա համար սարսափ ֆիլմեր կամ համր կինո, այդ տարբերակում ինչ է կարծում, ինչի հետ է կապված։ Կարծում եմ համր կինո, որովհետև իրանից ոչինչ կախված չէր, հա, ինքը ոչինչ չէր կարող անել այս իրավիճակում։ Այդ զգացողությունը բոլորս ենք ունեցել, որ ինչ որ բան ուզում ենք անել, բայց շատ դեպքերում մենք որևէ բան անել չենք կարող։ Թվում է այդպես էր նա կարծում, որովհետև երբևէ նման իրավիճակում եւ կարող է սա պատճառ հանդիսանալ, ենթադրենք նաեւ սոցիալական պայմանները բավականին լավն էին, նա լավ պայմանների մեջ էր ապրել ու երբևէ չի պատկերացրել, որ նման օրի ինքը կհանդիպի, կարող է սա էլ պատճառ հանդիսանալ, որ ինքը նույնիսկ չէր կարողանում հասկանալ, թե ինչ է կատարվում իրականում։ Սա կարող է պատճառների հանդիսանալ, ինձ թվում է։ Լավ։ Իսկ տղան էր մտածում, որովհետև նրա համար էլ էր անիրական այդ ամենը։ Անիրական էր, բայց պատկերացնում նաև որոշ դեպքերում, ոնց որ ֆիլմերում նաև իրեն էլ էր պատկերացնում լինեի հայրիկիս կողմը, բայց մի կողմից էր նա ֆիլմի նման կարող ենք ասել մտածում էր մայրիկի մասին էր, բայց այստեղ հայրիկն էր։ Պատերազմը պատկերացնելով ասում էր այս պահին ես հայրիկիս կողքը լինեի եւ հաղթանակ տոնեի։ Նաև այդ տարբերակներ, բայց ուներ նաև երկու կողմ, որ մայրիկ եւ քույրը նաև որպես երկուսի խնամքը, հա, այդպես տղամարդն իրեն էր ստաղած։ Ինչ էին զգում նրանք այս պայմաններում, ինչպես էին նրանցից յուրաքանչյուրը արձագանքում այդ զգացողություններին։ Ինձ թվում է, որ աղջիկը ավելի վախվորած վիճակում էր գտնվում, քան եղբայրը։ Այո։ Եղբայրը փորձում էր ինչ որ ճիշտ է, նրանք տաներ ուղիղ ավելի վատ ճանապարհը, ինչ որ գնաց սիգարետ վերցրեց, փորձեց իր վախը նաև նրա մեջ թաքցնի, բորբոքումը նրա մեջ թաքցնի, թեկուզ ընկերոջ միջոցով։ Եղբայրն էլ նույնպես վախի մեջ էր, վախի ամեն տագնապի մեջ էր, մտածելով եւ հայրիկի, եւ մայրիկի, եւ իր կյանքի, եւ նաև սիրեցյալ աղջկա մասին։ Եղբայրը ավելի մեծ ընկճվածության, դժվարության մեջ էր։ Քույրիկը որոշ դեպքերում փորձում էր եղբորը լրացնել, օգնել նաև, փողոցից ներս բերել, որպեսզի նաև եղբայրը բաց շրջապատ, ծխելը մի կողմից, գուցե վատ մի ինչ-որ ճանապարհ, նույնիսկ հոգեպես ավելի վատ վիճակում լիներ, քույրիկը փորձեց եղբորը պահել։ Նա էլ էր վատ վիճակում, բայց այստեղ նաև եղբորը նա կարողացավ ետ բերել որոշ դեպքերում, թեկուզ վիճաբանություններով։ Մարիամը ի տարբերություն Անդրանիկի չէր կարողանում խոսել, իր մոտ ավելի ինքնամփոփ վիճակ էր, հա, մոր հետ չէր խոսում, ուսուցչի հետ չէր կիսվում, նույնիսկ խաբում էր երկուսին, իմանալով որ նույնիսկ թեև լավ չէ, բայց խաբում է եւ դրանից էլ էր ավելի տանջվում։ Եվ հիմա որպեսզի մենք դեռահասին փորձենք խոսեցնել, մենք միջոցներ պիտի կիրառենք դրան սահուն անցնելու համար եւ երեխային ներգրավելու մեր զրույցի մեջ, ծանր ապրումները հաղթահարելու լավագույն ձևերից մեկը անշուշտ դրա մասին խոսելն է։ Կարող եք ձեզ ավելի լավ զգալ, եթե պատմեք ձեր ծանր ժամանակների պատմությունը։ Միշտ ավելի նպատակահարմար է խոսել ձեզ համար վստահելի մարդու հետ, օրինակ ծնողի, ընկերոջ, խորհրդատուի, ուսուցչի կամ հոգևորականի հետ, այս լավագույն դեպքում, եթե երեխայի ընտանիքում կամ միջավայրում այդ դաստիարակությունն ու մշակույթը կա, հա, քահանայի հետ շփվելու, խոսելու եւ որը շատ ավելի օգտակար է նման տվյալ դեպքում դեռահասների պարագայում։ Կամ ինչ որ մեկի հետ ում հետ լավ հարաբերության մեջ է, ուղղակի այս լավ հարաբերությունը կարող է մի քիչ հարաբերական թվալ, որովհետեւ եթե դեռահասը դեռահասի հետ է շփվում, խոսում, այդ միշտ չէ, որ կարող է իրան օգնի այդ վիճակից դուրս գալու համար։ Ուրեմն պիտի տեսնենք, թե ինքը ով ունի իր շրջապատում։ Թերևս ինչ-որ մեկի հետ արդեն կանոնավոր անձնական կամ առցանց հանդիպումներ կարող է ունենալ ինքը, այսինքն ինքը կարող է ուսուցչի հետ ամաչի դեմ առ դեմ խոսելուց, բայց ինքը շատ ազատ կարողանա իրեն ուսուցչին գրել, հա, համացանցի միջոցով շփվել եւ արտահայտել իր ապրումները, սա է տարբերակ։ Այո։ Իսկ եթե ոչ, պիտի մտածենք, թե ում կարող է ինքը դիմի, հա, այդ արդեն պիտի իր հետ խոսելուց փորձենք հասկանալ։
Օրինակ, ինչպես պիտի փորձենք իրան ուղղորդենք, թե ցանկանում եմ խոսել այն մասին, ինչը ինձ անհանգստություն է պատճառում։ Որից հետո իր հետ պետքա սկսել խոսակցությունը։ Խոսակցությունը սկսելու համար 3 շատ կարևոր հարցեր կան, որը օգնում է փուլ առ փուլ մոտենալ դրան։ Նախ առաջինը, երբ որ իր հետ առօրյա շփումի զրույցից հետո հարցնում ենք նա ինչա պատահել։ Որովհետև շատ ժամանակ առանց հարցնելու ինչա եղել, մենք սկսում ենք այդ երեխուն մեղադրել, բա դրսևորելու պասիվության, գերակտիվության, պատասխան տալու, հա, շատ ենք ջղայնանում մեծերս, որ լեզուն 100 մետր է դառը, ինչ ասես պատասխանում։ Բայց մի չենք հարցրել, ինչա պատահել քեզ հետ, որ դու քեզ տենց ես պահում, հա։ Ուրեմն առաջի հարցը շատ կարևոր է մեր խոսակցությունը, զրույցը իր հետ սկսելու համար։ Երբ որ մենք կհարցնենք այդ ու ինքը կսկսի պատմել, թե իր հետ ինչ է պատահել, ինչ է կատարվում իր հետ։ Երբ որ ինքը վերջացնի, որպեսզի հասկանանք իր զգացմունքները, հույզերը ինչպեսին է, հաջորդ հարցը ինչպես ես զգում քեզ։ Երբ որ ինքը կսկսի արդեն պատմել, թե ինքը ինչպես է զգում, հիասթափություն է զգում, լարվածություն է զգում, տագնապ, վախ եւ այլն, այդ ժամանակ մեզ համար արդեն պարզ կլինի, թե ինչի հետ, որ հույզի հետ պիտի աշխատենք։ Այս շատ կարևոր է, ասենք, պես թվում է շատ հասարակ հարցեր են, բայց դրանք շատ լուրջ հարցեր են, որոնք թույլ են տալիս վեր հանելու խնդիրը։ Երբ որ մենք արդեն զգացինք, թե ինչ հույզեր ունի եւ սկսեցինք այդ հույզերը տեսակավորել, որպեսզի հետո դրանց հետ աշխատենք, մենք պիտի հարցնենք, թե այս ամեն ինչից, հա, իր հետ պատահածից, իր զգացողությունների մեջ, ինչն է ավելի դժվար իր համար, ինչն է ավելի ծանր, որ ինքը չի կարողանում դրա հետ հաշտվել, դա տանել, այդ խնդիրը լուծել։ Սա ամենավերջի փուլն է, երբ որ մենք մեր աշխատանքի ժամանակ հայտնաբերեցինք, թե ո՞րն է այդ երեխու համար ամենածանր պահը։ Մենք համարենք, որ հաջողության ենք հասել, որտեղ արդեն կարող ենք լուծում գտնել եւ տանել դեպի ամոքման ճանապարհով երեխային։ Վատային է, որ այդպիսի դեպքերի մենք շատ ավելի հաճախ ենք հանդիպում։ Դե բնական է, եթե շրջապատված եք դեռահասներով, այդ խնդիրները շատ են եւ հաճախ են պատահում, բայց կարևոր էստեղ, երբ որ մենք կարողանանք տարբերակենք իր խնդիրը, հա, իմանանք ինչն է պատճառը, որից հետո հասկանանք, թե այդ պատճառի մեջ ամենադժվար պահը որն է, որից ինքը չի կարողանում դուրս գալ։ Եթե մենք կարողացանք իրենից լսել, թե ինչն է ամենածանրը այդ խնդրի մեջ իր համար, մենք որպես մեծ, որպես ուղեկից, հա, որպես մեկը, որ կարող է իրան օգնել, կարող ենք իրան հենց ճիշտ տեղից դուրս հանել։ Մինչդեռ եթե չկարողանանք իմանալ, մենք ժամանակ կորցնենք անընդհատ դրա շուրջ պտտվելով։ Դրա համար այս կոնկրետ հարցերը մշակված են, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք ճիշտ ժամանակին, ճիշտ տեղին եւ ճիշտ խնդրի հետ կարողանանք աշխատել։ Սկսենք, թե ինչպես ենք աշխատում։ Քանի որ մեր երեխաները այսօր շատ մոդեռն լեզվով են խոսում, պիտի մի քիչ իրենց հետաքրքիր լինելու համար իրենց լեզվով էլ խոսենք, շատ օգտագործում ենք սկանավորում բառը։ Հիմա հասկանանք, թե այս վիճակում, երբ որ երեխան գտնվում է գերլարված վիճակում եւ շատ ուժեղ հույզերի կուտակում կա, այդ հույզերի կուտակումը իր մեջ անդրադառնում է անպայման իր մարմնի վրա, հա, ինքը սկսում է ցավեր զգալ։ Չէ, ամեն օր գալիս է թույլ գլուխս ցավում է, փորս ցավում է, ստամոքսա ցավերից են դժգոհում, շունչս կտրվում այս կոմենկոմ, չգիտեմ, 1000 մի բան կարող ենք վերել, որը անմիջական անդրադարձն է մեր հույզերի, մեր մարմնի վրա, հա, ֆիզիկականի վրա։ Եվ հիմա ինչպես կարող ենք աշխատել, որպեսզի երեխային նախ հույզերից ազատելու համար մարմնից իր դուրս հանենք այդ լարվածության վիճակը, որը շատ հեշտ է։ Այդ կոչվում է, այսպես ասած, մարմնի սկանավորում։ Երբ որ ինչ ենք անում, կենտրոնանալով մարմնի յուրաքանչյուր մասի վրա եւ նկատելով, թե ինչ ենք զգում ֆիզիկապես, հա, եթե երեխուն ասում ես, ինքը ասում է ինձ վատ եմ զգում։ Հիմա իրան հարց ենք տալի հստակ, ինչ ես զգում, որտեղը դա ցավում, հա, ասենք օրինակ ինքը ասում է, որ ստամոքսի շրջանում ցավում է։ Այդ ժամանակ ինչ ենք իրան անում, ասում ենք, որ ինքը սկսի հասկացավ, հա, ցավ է, լարվածություն է, անհանգստություն է կամ ծակոց կարող զգա, հա, սկսում ենք գլխից, վերևից իրեն մտքով կենտրոնացնում ենք իր մարմնի վրա եւ վերևից սկսում ենք դանդաղ իջնել, հա, պարանոցով, ուսերով, ձեռքերով, մինչեւ ներոտքերը։ Ու իրան հարցնում ենք, հա, յուրաքանչյուր մարմնի մասի վրա կանգ առնի
եւ կենտրոնանա թե այդտեղ ինքը ինչ է զգում, գլխում ինչ է զգում, պարանոցի հատվածում ինչ է զգում, իջնելով ձեռքեր ինչ է զգում, այսինքն ինքը եւ սկսում ենք իրեն խոսեցնել։ Հա ինքը ամբողջությամբ կարողանում է արտահայտել խոսքով թե իր մարմնում, իր ներսում ինչ է կատարվում։ Այս ճանապարհով ինքը կարողանում է սկանավորել, այսինքն արտահայտել մեզ համար հստակ իր մարմնի վրա կատարվող ճնշումն ու զգացողությունները։ Երբ որ ինքը արտահայտեց, մենք սկսեցինք տեղեկանալ դրա համար։ Այստեղ արդեն երբ որ ինքը ասում է ճնշում եմ, հա, զգում, դապուստիմ կրծքավանդակում, այդտեղ հարցնում ենք, եթե ճնշում ես զգում, ինչ զգացողություն ես, երբ ես դա զգում, հա, օրինակ, խոսելու ժամանակ ինչ-որ մեկի հետ, մոր հետ խոսելու ժամանակ, հոր հետ խոսելու ժամանակ, որպեսզի մենք հասկանանք, թե իր խնդիրը որտեղից է գալիս։ Կարող է այդ երեխան պատերազմի հետ ոչ մի առնչություն չունի, բայց իր ընտանիքում շատ լուրջ կոնֆլիկտային վիճակ ունի։ Եվ որպեսզի հասկանանք, թե իր կոնֆլիկտը որտեղից է գալիս, մորից է գալիս, հորից է գալիս, եղբորից է գալիս, թե որևէ մեկից է գալիս, մենք պետք է հարց ուղղենք այսպես, որ այդ զգացողությունը իր մեջ որ ունի, երբ է առաջանում, ում հետ խոսելուց է առաջանում, հա, որպեսզի կարողանանք իր ստրեսի ու այդ բանի ակունքը հասկանանք։ Սա մարմնի հետ աշխատանքի կարճ մի վարժություն է։ Հաջորդ վարժությունը դա խնամքն է։ Տեսեք, երեխեքի մեծ մասը, հատկապես դեռահասության շրջանում, իրենք առանձնանալու մեծ հատկություն ունեն։ Մեկը սենյակում է փակվում, մեկը լոգասենյակում է փակվում։ Մենք դեպք ենք ունեցել, որ անընդհատ զուգարան է մտնում, դուռը փակում է ժամերով ու ասում են մեղադրել թե շուտ արի, դուրս արի էլի տանիքը մարդ կա, բայց ոչ մեկ չի մտածում, թե երեխան ինչի համար է զուգարանում փակվում, որտեղ այդտեղ է կարողանում իր հույզերը արտահայտել, ած լինել, չգիտեմ, ողբալ թե ինչ անել։ Հիմա այս մեկուսացվածությունից հանելու համար իրան պետքա հատուկ խնամքի պատրաստել։ Այսինքն իրան դուրս հանել տնից։ Առաջինը դա մարմնի խնամքի 3 եղանակներ կան։ Առաջինը դա շարժումն է։ Այսինքն պետք է իրեն բացատրենք, որ մարմինը շարժելը շատ կարևոր է, որ այդ ժամանակ ավելանում են բջիջների թթվածինը, որպեսզի էներգիա ստանա, որովհետև եթե մենք անընդհատ ստրեսի ժամանակ փակվելով, մտածելով, տառապելով շատ էներգիա ենք կորցնում, եւ այդ էներգիան, որ մենք կորցնում ենք, մենք անշարժ վիճակում ենք կորցնում, եւ շարժվելով մենք պետք նորից այդ էներգիան սկսում ենք լրացուցիչ ստանալ մեր օրգանիզմի մեջ։ Ուստի իրեն ուղղորդում ենք, որպեսզի ինքը դուրս գա տնից, դուրս գա քայլի, դուրս գա քայլի բնականաբար մարդկանց հետ սկսի շփվել, այդտեղ իրան ուղղորդում ենք ֆիզիկական ակտիվության բարելավմանը համար ֆիզիկական վարժություններ անել, որը շուտ իր ինքնազգացողության վրա կազդի, բացի դրանից էլ իրեն խնդրի վրա կենտրոնանալուց կշեղի, այսինքն այս ֆիզիկական ակտիվությունը իր մոտ զարգացնելով, մենք կարողանում ենք իրեն շեղել սևեռվելու համար այդ խնդրի վրա, որը շատ կարևոր բան է, որտեղ հետո դա դառնալ է իր համար կպչուն միտք, հետո էլ ավելի դժվար է լինելու աշխատել իրան դրանից ազատելու համար։ Ուստի երեխային խնդիր շեղելու առաջի տարբերակը դա շարժումն է եւ ֆիզիկական ակտիվությունն է։ Հատկապես երբ որ մենք նույնիսկ իրենց մի քիչ ոգևորում ենք, ասենք որ նաեւ դա մարմնի լավ ձևավորման համար է, շատ լավ ֆորմա կունենաս եւ այլն, ինքը դրանից ավելի է սկսում ոգևորվել։ Հաջորդը դե առողջ սնունդն է, որ մենք իրենց պիտի հիմա հատկապես դեռահասության շրջանում, երբ որ նյութափոխանակության համակարգի բարելավման հարց կա, մենք իրենց իսկապես պետք է սովորեցնենք առողջ օգտվել, առողջ սնունդ ունենալ եւ առողջ կյանք վարել, որը նույնպես կարող է տրամադրության, ուրեմն բարդացման վրա դրական ազդեցություն ունենալ։ Հաջորդ կարևոր փուլը դա էկրանին նայելու ժամանակի սահմանափակում։ Այսօր մենք բոլորս մեր հասարակությունը էկրանային կախվածության խնդիր ունենք։ Դա կլինի հեռախոսի էկրանին, համակարգչի էկրանին, հեռուստացույցի էկրանին, փողոցներում տեսահոլովակներ պտտող էկրաններին, այլոց մենք հենց մեր հայացքը հառնում էկրանին, այդտեղ անշարժանում ենք։ Եվ այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք իրենց այդ էկրանից պոկել եւ սահմանափակել այդ դիտումները, որովհետեւ դա չի թողելու, որպեսզի իր մոտ այդ վիճակի անցում կատարվի դեպի թոթափումը։ Եվ դրա համար ուրեմն ինչ պիտի անենք, հա, պետք է ժամանակ սահմանենք, հա, իրեն ասենք, որ օրինակ սահմանիր այսքան ժամանակ, որպեսզի դու
որևէ էկրանի չդիտես ու չհետևես դրան եւ դրա համար օրինակ կատարի ուրիշ բան, այսինքն այդ ժամանակը որ մենք կտրում ենք էկրանի, պիտի անպայման լցնենք, հա, որ եթե դատարկ թողեցիք ինքը նորից վերադառնալու է դրան։ Եվ դրա փոխարեն մենք պիտի ալտերնատիվ տարբերակ իրան տանք, կամ ընթերցանությունը, կամ մարմնի խնամքի հետևումն, եւ կամ ամենակարևորը հոգու խնամքի տրվելն է, որը հիմա կտեսնենք ինչ ենք առաջարկում հոգու խնամքի համար։ Ուրեմն մտքի խնամքի 3 տարբերակ ունենք։ Մինչև հոգու խնամքին անցնելը։ Առաջինը դա խուսափեք խուճապից։ Սա շատ կարևոր բան է։ Խուճապից խուսափելու համար մեր մտքերը պետք է վերահսկենք եւ դրանք, որպեսզի դրանք դրականորեն ազդի մեր կյանքի մյուս հարթությունների վրա։ Երբ անհանգստություն ենք զգում, ժամանակ պիտի գտնենք գրի առնելու մեզ մտահոգող մտքերը։ Ինչի գրի առնելու, որովհետեւ երբ որ մենք գրի ենք առնում մեզ այն ինչ որ մտահոգում է թղթի վրա, հա, իրանք թղթի վրա ֆիքսում են իրենց խնդիրը։ Նույնիսկ կարող ենք այսպիսի մի բան անել, որ այսպիսի մի վարժություն կարող եք անել դասարանում, հանձնարարեք երեխաներին, թեկուզ անանին, որ թղթի վրա անանուն գրեն իրենց մտահոգող մտքերը։ Երբ որ իրենք թղթի վրա գրեցին ու հավաքեցին ինչ-որ միտեղ, առաջինը նախ իրենք ազատվեցին այդ պահին այդ մտքից։ Երկրորդը իրենք ֆիքսեցին դա։ Հիմա թե հետո ձեզ հետաքրքրում է որպես իմանաք իրենց անհանգստությունները, դա ձեզ համար լրացուցիչ ինֆորմացիա է, որ կարդաք այդ թղթերը, որպես հետո կարողանաք դրանց վրա աշխատել իրենց հետ։ Եթե նույնիսկ չաշխատեք ու չկարդաք, պահելով կոնֆիդենցիալությունը, հա, որպեսզի իրենք էլ ձեզ վստահեն, գուցե այդ միջոցը նայեք։ Թեկուզ մենակ էլ որ իրենք այդ պահին ազատվեցին, դա իրանց համար մի փոքր վարժություն է։ Ասեմ, որ Պողոսի թղթերում շատ հաճախ է Պողոսը անդրադառնում մտքի ուժի եւ մտքի ուղղությունը փոխելու ուժին, որը շատ կարեւոր է հատկապես հոգեբանության մեջ, որտեղ մտքի աշխատանքի վրա հոգեբանները շատ են աշխատում։ Այստեղ տեսեք, ինչ է ասում 5-րդ համարում։ Քանդում ենք գաղտնի մտածումները Աստծո գիտության դեմ գոռոզացած ամեն պատնեշ եւ գերում ենք բոլոր մտքերը բերելով Քրիստոսի հնազանդությանը։ Հիմա տեսեք, մտքի թռիչքը շատ կարևոր նշանակություն ունի եւ մեզ կարող է շեղել շատ կարևոր վիճակից դեպի անկարևոր վիճակների։ Եվ որպեսզի մենք աշակերտին դեռահասին, հա, կարողանանք կենտրոնացնել շատ կարևոր մտքի վրա, մենք իրեն պետք է ուղղորդենք այն բանով, որ կան գաղտնի մտածումներ, որոնք նաեւ մեզ հեռացնում են Աստծուց, որովհետեւ շատ ժամանակ չարնել է իր գործը անում մեր մտքերի միջոցով։ Եվ մենք պետք է հասկանանք, որ տագնապը, վախը, խուճապը, այդ բոլորը Աստծուց չեն, չարից են, եւ եթե մենք կարողանում ենք ուժ գտնել եւ վանել մեզանից այդ մտածումները, որ գալիս են չարից, մենք դրանով կարողանում ենք մեր մտքերը բերել Քրիստոս, որից որ մենք ստանալու ենք մեր պաշտպանությունն ու նրանից հովանավորությունը։ Սա միջոց, որպեսզի խուճապ հարուցող մտքերից երեխան կարողանա ուրեմն խուսափել։ Հաջորդը դա ուշադիր լինելն է։ Քննեք, թե ինչի մասին եք մտածում։ Դա կարող է անմիտ հնչել, բայց գիտեք, եթե ողջ օրն անցկացնում եք ստրեսային բաների մասին մտածելով, ապա ստրեսային վիճակում կհայտնվեք։ Դրա փոխարեն ընտրեք լավ բաներ, դրանց վրա ձեր ուշադրությունը կենտրոնացնելու համար։ Առողջարար զբաղմունքներ ունեցեք, ինչպիսին են ընթերցանությունը, նկարչությունը կամ զրույց ընկերոջ հետ։ Խաղացեք կամ վարժություններ արեք ձեր ուղեղին հանգիստ տալու համար։ Հաջորդը դա կապի մեջ լինելն է, սա մի բանով է լավ, իհարկե ոչ ծայրահեղ վիճակի հասնելը, դա էլ շեղում է, ուրեմն չափի մեջ, կապի մեջ լինելու կարևորությունը դառնում է, որը օգնում է երեխային դեռահասին չինքնամեկուսանալ։ Այդ շատ կարևոր է, եթե ինքը մեկուսացավ, մենք կորցնում ենք դեռահասի հետ կապը եւ վերահսկողությամբ չեն կարող հետո իմանալ, թե իր հետ ինչա կատարվում, որը հետո կարող է բերել անդառնալի արդյունքի։ Դրա համար պետք է իրան անընդհատ փորձել կապի մեջ պահել, դա կլինի հեռախոսազանգի միջոցով, դա կլինի տեսազանգի միջոցով, թե հաղորդագրություններ գրելու միջոցով, բայց այդ ճանապարհով մենք կարող ենք իրան անընդհատ շփման մեջ պահել։
Հիմա ասենք հոգու խնամքի տարբերակին, որը շատ կարևոր է դեռահասի մեջ այդ մշակույթը զարգացնել։ Առաջին ինչն է, դա շփումն է գեղեցիկի հետ, գեղագիտականի զարգացումն է իր մեջ, հա։ Ինչպես կարող է ինքը անել։ Այդ կարող է լինի ստեղծագործական ճանապարհով։ Եթե մենք երեխային ուղղորդում ենք դեպի ստեղծագործական միջավայր, մենք կարողանում ենք շատ ավելի օգտակար միջոցով իրան շեղել այդ իր խոճապ ուրեմն եւ բարձր հուզականություն ստեղծող իրավիճակից։ Ինչն է դա, որ մենք իրան ուղղորդում ենք, որպեսզի ինքը թեկուզ իր հույզերը գրելու միջոցով կարողանա գրել, կարողանա իր հույզերը նկարել, նկարչությամբ զբաղվել, հա, կարողանա այդ նույն միջոցով ինքի ժամանակը անցկացնել խոհանոցում լավ կերակուրներ պատրաստելով, որը նույնպես բավականին օգտակար է իրենց շեղվելու համար։ Երաժշտության մեջ մտնել, դեռահասները շատ այսօր սիրում են ինչ-որ, հա, նոր կուլտուրա է երաժշտության մեջ, երաժշտական նորոգության մեջ լինել, հա, ռեփ կարդալը, որը նույնպես ստրեսի եւ ագրեսիայի թոթափման լավագույն եղանակ է դեռահասների համար։ Օրագիր պահելը, որը չգիտեմ հիմա ես տեղյակ չեմ, իհարկե դեռահասների մեջ կա այդ երևույթը թե չէ, որ մեր տարիներին շատ ակտուալ էր, այ օրագիր պահելը նույնպես շատ օգտակար է, իրենց ուրեմն վատ մտքերը օրագրին հանձնել եւ թեկուզ այդ միջոցով օրագիր իրենց զրուցակից դարձնել եւ նաեւ գրել։ Դուրս պետք է գան եւ նայեն թե ինչպես են օրինակ բնության, հա, երևույթներին, այդ միջոցով էլ նաեւ կարող են նկարչության մեջ արտահայտել եւ իրենց հուզական վիճակը բնության տարերքների միջոցով արտահայտել։ Այսինքն պետք է մենք երեխային դեռահասին ուղղորդենք գեղեցիկի հետ շփման միջոցով, դա կլինի ստեղծագործական ճանապարհը, դա կլինի բնության հետ շփման ճանապարհը, կարողանա ազատվել իրեն անհանգստացնող մտքերից եւ ապրումներից եւ իրեն ուրեմն ավելի հանգիստ եւ խաղաղ վիճակում ինքը իրեն բերի, այսինքն ինքը նաեւ իր աշխատանքի միջոցով։ Այսօր շատ ակտուալ է լուսանկարչությունը, բոլորը հեռախոսները ձեռքերին դրանով են զբաղված, որը նույնպես կարող է դրական էմոցիաներ առաջացնել, ասենք ամեն օր մի գեղեցիկ պատկեր լուսանկարելով եւ իր ընկերների հետ կիսվելով, դա նույնպես էլի գեղեցիկի հետ շփման տարբերակ է։ Մյուսը դա օրագրի ուրեմն կուլտուրան է, այսպես ասեմ, եթե ինքը փորձում է օրագիր պահել, բայց բացի իր հույզերը գրելուց նաև նշի թե օրվա վերջում, հա, ինչ որ ունեցել է, ինչի համար է շնորհակալ, ում է շնորհակալ եւ ինչու է շնորհակալ։ Այս շատ կարեւոր բան է, որ մենք հատկապես այսօր հիմնականում զբաղված ենք բողոքելով եւ վաղուց մոռացել ենք շնորհակալ լինել եւ գոհություն տալ։ Եվ ես կուզեմ, որպեսզի այս ճանապարհով մենք նորից դեռահասների մեջ զարգացնենք այս հատկանիշը, որ իրենք փորձեն սովորեն շնորհակալ լինել շատ փոքր բաների համար եւ գոհանալ դրանով։ Գրի առնեն ընտանիքի կամ ընկերների հետ փոխանակած հումորներն ու ուրախությունները, որը նույնպես շատ կարեւոր է։ Գրի առնեն թե ինչի համար են աղոթում եւ ինչ հույսեր ունեն։ Թեկուզ ուղղակի հենց ամենափոքր, հա, ամենահասարակ թվացող իրենց համար կամ մեզ համար ամենահասարակ թվացող ցանկություններն ու հույսերը, դա է շատ կարևորը։ Մյուսը շատ ուրեմն կարևոր է նաև աղոթքը։ Հատկապես այն դեպքում, երբ որ երեխան խոսելու խնդիր ունի։ Մենք իրեն պիտի ուղղորդենք դեպի աղոթք, որը երկխոսություն է անհատի եւ Աստծո միջեւ, եւ աղոթքի միջոցով երեխան կարող է իր մեջ եղած ամբողջ ներաշխարհում կուտակվածը աղոթքով դուրս հանել եւ Աստծո հետ կիսվելով այն Աստծուն տալ, իր խնդիրները Աստծուն տալ եւ այդ միջոցով թոթափվել։ Օրինակ Հովանեսի առաջի թղթում ասում է. «Եվ այս է այն վստահությունը, որ մենք ունենք նրա հանդեպ, այն, որ ինչ էլ խնդրենք ըստ նրա կամքի, նա մեզ կլսի»։ Այսինքն մենք պիտի պատրաստենք երեխային, որ Աստծուն վերաբերվի ինչպես հոր, եւ ինչպես որ զավակն է իր հորը խնդրում, հոր հետ խոսում եւ հորի իր հույսերի եւ ցանկությունների համար խնդրում, այդ նույն կերպով էլ պետք է իրեն կապեն Աստծո հետ եւ իրենց խնդրանքները ուղղեն Աստծուն, վստահ լինելով, որ իրենց կլսի եւ ինչ որ իրենց համար կարեւոր է, ցանկալի է, անպայման կտա։
աղոթքը չպետք է անպայմանորեն պաշտոնական կամ բարդ լինի, որ այսօր շատ հաճախ ասում են, մենք աղոթել չգիտենք, ասում ենք աղոթես, mēs աղոթ չգիտենք, հայրմերը գիտեմ, ուրիշ աղոթ չգիտեմ, բայց մենք պետք է սովորացնենք, որ ինչ է աղոթքը, աղոթքը դա պարզ զրույցն է Աստծո հետ, այսինքն պարտադիր չէ ինչ-որ բանաձևված բառեր, գրաբարյան հնչողության բառեր արտասանել, ոչ, դա մեր սովորական զրույցն է, որ մենք Աստծո հետ պետք է ունենանք եւ դա արդեն իսկ աղոթք է, իսկ մեր խոսքն է վերև բարձրացած, Աստծուն բարձրացած։ Եվ Աստծո հետ կարող ենք խոսել այնպես, ինչպես խոսեինք ցանկացած այլ մարդու հետ, այսինքն մեզ համար սիրված եւ վստահելի մեկի հետ, նույնն էլ Աստծո հետ եւ դա արդեն իսկ աղոթքի մեր տարբերակն է։ Հիմա մի փոքր աստվածաշնչյան լուսաբանում անեմ եւ հետո մենք անցնենք փոքրիկ քննարկման։ Օրինակ դեռահասների հետ խոսելու ժամանակ ես բազմաթիվ օրինակներից երկուսն եմ բերում։ Մեկը Դավիթն է, որովհետև Աստվածաշնչում մենք Դավթի մասին դեռևս իր պատանի եղած ժամանակ ենք իմանում, հա? Եվ մեկ էլ Դանիելի մասին, երբ որ ինքը իր ընկերների հետ մատնվեց գերության, Բաբելոնյան գերության գնաց եւ մեծ ճանապարհ անցավ փորձությունների։ Հիմա Դավթի հետ կապված մենք պետք է փորձենք երեխաների ուշադրությունը դեռահասների շեղենք Դավթի ուղղությամբ բացատրելով թե ինչպիսի այ հատկանիշներ ուներ Դավիթը եւ ինչ խնդիրներ ուներ Դավիթը իր պատանեկան հասակում, հա։ Դավիթի մասին բնականաբար երեխաները լսել են իրենց Աստվածաշնչի դասի 5-րդ դասանի դասից, բայց ավելի խորը հարկ է որ իմանան։ Նախ ով էր նա։ Նա երաժիշտ էր, որովհետև նվագել գիտեր իր տավիղով, ռազմիկ էր լավ, զինվորական էր, հովիվ էր, ի վերջո թագավոր էր եւ սաղմոսերկու էր։ Եվ նա ամենևին էլ կատարյալ չէր, եւ շատ բազմաթիվ օրինակներ գիտենք Աստվածաշնչից Դավթի ոչ կատարյալ լինելու մասին, բայց ուներ մեծ առաջնորդին վայել բոլոր հատկանիշները եւ Աստվածաշունչը նրան անվանում է Տիրոջ սրտին հաճելի մարդ, որովհետեւ Դավիթը իր լավ հատկանիշներով եւ վատ հատկանիշներով հանդերձ ամեն դեպքում կարողանում էր ընդունել իր սխալները եւ խոստովանել դրանք եւ ապաշխարել։ Եվ Դավիթը պատանի էր, նա գնաց ռազմի դաշտ, որտեղ պատերազմում էին նրա եղբայրները։ Հա մենք գիտենք հետաքրքիր պատմություն Դավիթի եւ Գողիաթի մենամարտի, որտեղ Դավիթը հաղթում է Գողիաթին, հա, այս պատմությունը ինչի մասին է, երբ որ ինքը Աստված այդ ուժը տվել էր Դավիթին եւ վստահ էր, որ ինքը Գողիաթին հաղթող տեսակն է։ Եվ մենք էլ մեր մեջ պիտի իմանանք, որ երբ որ կան խնդիրներ, հատկապես դեռահասներին պիտի այսպես բացատրենք, հա, իրենց միտքը բացենք, որ մենք ունենք շատ խնդիրներ, որոնք շատ ժամանակ մեզ թվում է, որ մենք անկարող ենք տանել, բայց մենք պիտի հասկանանք, որ Դավիթն էլ պատանի էր, բայց ինքը Աստված գիտեր, որ ինքը ունի այդ ուժը Գողիաթ հաղթելու, ուստի մենք էլ, եթե գտնում ենք, որ մեր ցավերն ու տառապանքները շատ են մեր տարիքի համեմատ, ուրեմն Դավիթի պես է մեզ Աստված վերաբերվում, այսինքն մենք ունենք այդ ուժը Գողիաթի տեսքով, Գողիաթի հսկա չափի տառապանքին հաղթահարելու, այնպես որ մենք այդ ուժը մեր մեջ պետք է գտնենք եւ գնահատենք եւ վստահենք Աստծուն, որ այն մեզ տվել է։ Ուրեմն Դավիթը պայքարեց իր ուժեղ զգացմունքների դեմ։ Նա տարիներ շարունակ ուրեմն փախուստի մեջ էր, եթե հիշում եք այդ պատմությունը, եւ թաքնվում էր լեռներում, ապրում քարանձավներում, քանի որ նրան ցանկանում էին սպանել։ Հաճախ նա պարզապես փորձում էր գոյատևել առանց պատկերացնելու, թե ինչ է սպասվում ապագայում, իրեն խրված, ինչպես որ մենք ենք ասում, եւ անօգնական զգալով, այսինքն այդ տագնապի, խուճապի, վախի, անհուսության զգացումները Դավիթը նույնպես ունեցել է իր մեջ եւ դա շատ լավ արտահայտում է իր սաղմոսներում։ Եթե մենք կարդանք իր սաղմոսները, մենք այնտեղ կտեսնենք, հա, երբ որ ինքը գրում է իր զգացողությունների մասին, ասում է փրկիր ինձ Աստված, քանզի ջրերը հասան իմ անձին, ընկղմվեցի անդունդների խորքերի մեջ, որտեղ ինձ համար հանգիստ չկա, հասա մինչև խորքերը ծովի, եւ հորձանքներ ինձ ընկղմվեցին, հոգնեցի ես աղաղակելուց, եւ կոկորդս իսպառ չորացավ, աչքերս նվաղեցին իմ Աստծուն հուսալուց։ 68-րդ Սաղմոսում դա մի դրվագ է ընդամենը,
որտեղ մենք կարդում ենք եւ տեսնում ենք Դավիթի ապրումները, որի ժամանակ, հա, եւ որ կոնկրետ իրավիճակում լինելու ժամանակ ինքը անհուսության, հա, տագնապի մեջ էր եւ նույնիսկ ասում է աչքերս նվաղեցին իմ Աստծուն հուսալուց։ Այդքան երկար սпасելա թե Աստված իրեն երբ պիտի օգնի այդ վիճակից դուրս գալու համար։ Այսինքն նույն մարդկային վիճակներն, նույն մարդկային վախերն ու տագնապներն են, որ ունեցել է Դավիթը, բայց հաղթահարել է դրանք։ Նույնն էլ մենք այդ օրինակով պետք է կարողանանք Աստծուն հուսալ եւ հաղթահարել այդ մեր խնդիրները, վերջում արժանանալով այն փառքին, ինչ որ Աստված Դավիթին տվեց։ Այո, բավական ծանր է թվում, Դավիթն այնքան հուսահատված էր, որ այլ բան չէր կարող անել, քան Աստծուն աղաղակելը։ Երբևէ ձեզ այդքան անհուսալի վիճակում զգացել եք, այդ հարցը պիտի տանք պատանիներին։ Արդյոք իրենք էլ են ունեցել այդ վիճակը, արդյոք իրենք էլ են ինչ որտեղ Աստծուն բողոքել, որ ինչի համար է իրեն բաժին հասնել այս ամենը, ինչի է որ մինչև հիմա իրենց չի օգնում, ինչի է որ թույլ է տվել այս ամենը կատարվել եւ այս է միջոցը երեխայի հետ խոսելու միջոցով հասկանալու իր կապը Աստծո հետ, հա, իր զգացողությունները Աստծո հետ զրույցի ժամանակ, որը նույնպես կարող է օգնել, որպեսզի ինքը արտահայտի իր ուրեմն էմոցիաները։ Հիմա այսպիսի մի քննարկումով փորձենք ամփոփել մեր այսօրվա նյութը եւ եթե հարցեր ունենք ուրախությամբ կլսենք։ Երեխաներին ներկայացնելով Դավթի պատմությունը, ես կխնդրեմ, որ դուք ավելի մանրամասն խոսեք այդ մասին իրենց հետ։ Մենք պիտի հասկանանք, արդյոք Դավթի արձագանքներից որոնք են ունեցել, որպեսզի դարձյալ էլի կարողանանք վերհանել, թե ինչ վիճակ է իրենց մոտ։ Հետո մտածենք այն մասին, թե ինչ ենք հիմա զգում։ Հնարավոր է, որ իրենց զգացմունքներն արձագանքենք զրուցելով կամ աղոթելով մեր լավագույն ընկերոջ հետ, կամ բանաստեղծություն ու երաժշտություն գրելով։ Օրինակ, Դավթի համար ինքնաարտահայտման ձևը իր սաղմոսներն էին։ Սողոմոն թագավորի համար առակներն էին, հա, իր մտորումներն էին, դա իր ինքնաարտահայտման միջոց էր։ Հիմա այդ նույն ձևի մեր դեռահասները կարող են գտնել իրենց մեջ, թե ինչ ճանապարհով կարող են իրենք ինքնաարտահայտվել եւ ինչպես կարող են արտահայտել իրենց ապրումները եւ լավ ապրումները եւ վատ ապրումները եւ ուրախությունն ու հրճվանքը եւ թախիցն ու տխրությունը, որը շատ այդ իրենց ինքնաարտահայտման միջոցով մենք կարող ենք նաեւ տեսնել անցումները։ Ինչպես կարող եք ձեր ուժն Աստծո մեջ գտնել, այս շատ կարևոր բան է, որ մեզ թույլ կտա հասկանալու երեխայի հոգևոր խորության աստիճանը, որն էլ օգնի, որպեսզի տեսնենք, թե ինչ ճանապարհով այդ խորության մեջ կարող ենք իրեն օգնել եւ հասանելի լինել։ Երբ Հիսուսը դեռ երկրի վրա էր, նա գիտեր, որ իր ընկերներն ու ընտանիքը անհանգ ստանում են շատ բաների համար եւ հոգնում են իրենց ստերում այդպիսի ծանրություն կրելուց, հա։ Մի օր նա ասաց նրանց. «Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Իմ լուծը ձեզ վրա վերցրեք եւ սովորեք ինձնից, որ հեզ եմ եւ սրտով խոնարհ, եւ ձեզ համար հանգիստ կգտնեք»։ Ուրեմն, երբ որ շատ հաճախ մեր մեջ գտնվող մարդիկ այս արտահայտությունը ճիշտ չեն հասկանում, բայց դրա ամենակարևոր բանը այն է, որ այսինքն Հիսուսից սովորելով ինքն իր օրինակով է մեզ հա փորձում մեզ սովորացնել, ասում է իմ լուծը ձեզ վրա վերցրեք եւ սովորեք ինձնից։ Այդ հեզությունն ու խոնարհությունը, երբ որ մենք կարողանանք սովորել Տիրոջից եւ մեր վրա վերցնել եւ չըմբոստանալ եւ չկռվել եւ մեր հույզերին տուր չտալ եւ չընկնել այդ հույզերի հետևից, մենք շատ ավելի քիչ անհավասարակշիռ վիճակ ունենանք եւ դրանից բխող խնդիրներ մեր շրջապատում, քան իրականում որ են։ Դրա համար, այսինքն հատկապես դեռահասների մոտ, որ շատ տարածված է, հա, ամբոստությունը, անհնազանդությունը, հակառակությունը, այս ճանապարհով, հա, հնազանդության, խոնարհության, Աստծո հետ համերաշխության մեջ ապրելու
ճանապարհով մենք կարող ենք իրենց ավելի հանգիստ վիճակի մեջ բերել, որն է կօգնի իրենց խնդիրները շատ ավելի քիչ տառապանքների միջոցով լուծել եւ ամենակարևորը, որ միտքը կբացվի, իրենք կարողանան դրա հետևանքները տեսնել, հա, որը որ շատ հաճախ չի լինում, այսինքն առանց մտածելու դրա հետևանքների մասին, իրենք մտնում են այդ խնդիրների մեջ եւ հետո բոլորին էլ քաշում են, որպես իրենց օգնեն դուրս գալ այդ վիճակից։ Բայց երբ որ մենք կարողանանք իրեն բերենք հավասարակշիռ վիճակի մեջ, Աստծո հետ այդ խոնարհության եւ հեզության վիճակի մեջ եւ ինքը կարողանա բացել իր միտքը, բացել իր սիրտը եւ տեսնել թե ինչ կարող է լինել իր կատարած քայլից հետո, ինչ հետևանք եւ դրանից բխող ինչքան ցավեր կարող են ապրել իր շրջապատի մարդիկ, այնինքը կարող է դրա մասին գիտակցելով եւ դա տեսնելով չմտնել նման բաների մեջ։ Եվ սա որպես ուղղակի օրինակ իրենց հետ աշխատելու եւ իրենց կյանքը հնարավորինս ավելի սահուն դարձնելու։ Սա ընդհանուր յութից եմ ուղղակի հանել, բայց այնտեղ կան հետաքրքիր ուրիշ այլ վարժություններ շնչառական։ Ասեմ, որ շնչառական վարժությունը յոգայի մասին չի, ես խնդրում եմ սխալ չհասկանաք, այլ կան կոնկրետ շնչառական ռելաքսացիոն վարժություններ, որոնք բարձր հուզականություն ունեցող մարդկանց մեջ կիրառում են հատկապես հոգեբանները թոթափելու համար այդ ուրեմն խեղտող, թեկուզ ասմայի նոպաներ ունեցող դաշտյանի, հա, հուզականության մարդկանց ազատվելու այդ վիճակից եւ դրանց մասին ավելի հանգամանալից կա նյութի մեջ, որը ես ձեզ մեյլով կուղարկեմ եւ դուք ավելի հանգամանալից դրան կծանոթանաք։ Կարող եք դա կիրառել, այդ տեխնիկան կիրառել ձեր դասարանում, եթե կա նման դեպք, եթե լինի հետագա նման դեպք, երեխայի հետ աշխատելիս։